Պարոն Ղազարյան, այսօր կոնֆերանս է տեղի ունենում 195-ամյակին նվիրված Օշականի ճակատամարտի, ինչ դասեր պիտի քաղենք ամենք այս պատմական իրադարձությունից, եւ ինչ կասեք այս մասին։ Նախ ես շնորհավորում եմ կազմակերպիչներին, սա շատ կարևոր տարեթվերից մեկն է հայ ժողովրդի պատմության, քանի որ 1826-28 թվականների ռուս-պարսկական պատերազմի շնորհիվ մենք ունենք արևելյան Հայաստան, եւ այդ ժամանակահատվածի մի հատվածներից մեկն է նաեւ Օշականի ճակատամարտն, որը նաեւ ցույց է տալիս հայ-ռուս ժողովրդների բարեկամությունը, ահագ բարեկամությունը, որը արդեն 300 տարուց ավել է դեպիվս Խրիմյան հայրիկի ժամանակականից, երբ որ նա Եվրոպա շրջագայելով հասկացավ, որ երբ որ կացան շերեպը բարձրացնում էր, դա նախ շերեպն էր ծակ, մեջն էլ բան չէր մնացել, և իր հայացքը առեց դեպի Ռուսաստան։ Այդ ժամանակվանից սկսվել է հայ-ռուսական հարաբերությունների ավելի սերտացումը, ավելի խորացումը, որը մինչև այսօր շարունակվում է, և այս շարժան 195-ամյակը հիշելը ներս մեկ լավ առիթ էր հանդիսանում, որ նորից վերհիշելու պատմությունը, և մեկ անգամ ևս մեր երախտապարտությունը հայտնելու նաև ռուս հետ ժողովրդին, որ ժամանակին ռուս ժողովրդի շնորհիվ մենք այսօր ունենք այս արևելյան Հայաստանը, թե չէ նույն արևմտյան Հայաստանի նման մենք այսօր այս արևելյան Հայաստանը չենք ունենալ, որ պարսկական խաների երկիր մնար Պարսկաստանին, այլևս սա իր գոյություն չէր ունենա։ Պարոն Ղազարյան, պատմական հիշողությունն է կարճ, թե ինչպես կբնութագրեք այն, որ այսօր հենց Հայաստանը մայրաքաղաքում տեղի ունենում նաև հակառուսական ակցիաներ, ընդ որում երբեմն նաև Ռուսաստանի քաղաքացիների ձեռամբ։ Ուրեմն հակառուսական տրամադրությունները Հայաստանում միշտ վերջին տարիներին միշտ եղել են, իհարկե այսպես ցայտուն չեն եղել, ընդերկում չեն եղել, վերջին տարիներին հատկապես 2018 թվականի իշխանափոխությունից հետո ավելի ակտիվացան տարբեր խմբավորումները արևմտքի դրամաշնորհներով գործելով, տասնյակ տարիներ շարունակ, նորից չհիշենք անունները, բոլորս էլ հայտնի են, գիտենք բոլորս էլ ովքեր են և ինչ են ցավոք սրտի, նրանք բերեցին մեծ մասամբ իշխանափոխության, և այսօր նրանք էլ իշխանության մեջ օրակարգում են, և նրանք էլ օրակարգ են թելադրում և իրականացում են իրենց օրակարգը, արևմտքի օրակարգը, որը հիմնական նպատակն է Հայաստանը Ռուսաստանից կտրելու, և այս տարածաշրջանում նաև Հարավային Կովկասում Ռուսաստանը ավելի թույլացնել, քանի որ Հարավային Կովկասում հիմնական մեր թեմը դաշնակիցն է Ռուսաստանի դաշնակիցը Հայաստանն և Ռուսաստանն է համարվում։ Իսկ 18 թվականից հետո արդեն շատ ավելի ուժեղացել և բանը հասել է արդեն այնտեղ, որ Ռուսաստանի քաղաքացին ոչ միայն նրանք մասնակցել, քաղաքացին պաստառով կանգնում է Ռուսաստանի դեսպանատան դեմ կանգնում էր, և երկար ժամանակ նա խախտանում էր նախ երթևեկությունը, և դա ճիշտ չէր, մեր կողմից այդպես էր գնահատվում, ինչին որ այսօր չկա, կարճ ասենք, այսօր դա ընդեղ չի, բայց դա չի նշանակում, միևնույն է, նրանք իրենց գործունեությունը ծավալում են, հատկապես հատուկ ռազմական օպերացիայի շրջանակներում, Ռուսաստանի ֆաշիզմի Ուկրաինայում ավել են նրանք ակտիվացել, և արևմտյան այդ դրամաշնորհներով, և նաև ռուսաստանցին, ուկրաինացին, ովքեր ամեն նրանք փակել են պատերազմներից իրենց երկրներից, ես իրենց երկրներում այնտեղ էլ դեմ են եղել իրենց երկրին, իրենց իշխանությանը, ոչ թե հայ ասել են եղել, այլ ապակայունացնող տարեր են նրանք, 5-րդ շարանցումն է, հիմա այստեղ էլ փորձում են։ Մի քանի օր առաջ կանխվել է դա ոստիկանության կողմից որպես ազգամիջյան լարվածություն չսերմանելու համար այդ ցույցը, բայց միևնույն է, նրանք շատ ակտիվ են Facebook-յան ռեսուրս ցանցերում, քննադատությամբ և այլը, և իհարկե հասկանում ենք, ինչքան որ Ռուսաստանի գործողությունները ավելի ակտիվանալու են, ավելի արդյունք են տալու Ուկրաինայի ֆաշիստ դեմ պայքարում, անկախ նրանք ավելի ակտիվանալու են, արևմուտքը գումարները չի խնայելու, քանի որ ավելի բարձրացնի այդ հակառուսականության թեզը, որի նպատակն է վերջում իհարկե ռուսական 102-րդ բազան դուրս բերել, սահմանապահներին դուրս բերել Հայաստանին, իսկ մենք միևնույն է, մենք ցավոք սրտի մենք պատմությունից դասեր չենք քաղում, և եթե դասեր քաղեն, եթե նորմալ հարաբերություններ ունենայինք Ռուսաստանի հետ, Ռուսաստանի իշխանությունն հետ, որը կապ չունի ինչ իշխանությունն է, կարևոր է, որ Ռուսաստանի հետը մենք չենք ունենա այն վիճակը մեր խորին համոզմամբ, որ ունենք այսօր։ Այսինքն այս ամենը տեղի ունենում իշխանության թողտվությամբ, կարելի ասել։ Գիտեք ոնց ասի, իհարկե նաև իշխանության, նաև թողտվությամբ, քանի որ երբ որ ես ասեցի, ես չուզեցա բացել, բայց հիմա միգուցե կարող եմ, միգուցե բացեմ, քանի որ այդ քաղաքացուն
նույն քաղաքացին, նույն այլևս այնտեղ չի կարում, դա քաղաքացին, դա իր հետ այղեմ, իր հետ այղել, դա հետ դեպքը, երբ որ ես երկու երեք անգամ այդ քաղաքացին խնդրել էի, որ դա ճիշտ չի, ավելի ես պատասխանում հարաբերությունը հայրուսական, քանի որ դեպքից էլ արդեն նորմալ չի, էլ ավելի ջնագացին ջուր ես լսնում, լինելով ռուս Ռուսաստանի քաղաքացի, և այլն, ու այդ խորձողությունների արդյունքում, որը նաև պատրվեց այդ պաստառը, իհարկե նա շատ պատրաստված անձ էր, բլոգեր էր, փաստորեն հետը դուրս եկավ, որ հեռախոսով նկարելով վազում էր հետևից, ամբողջ փողոցով մեկ, ընդհանուր միջև ոստիկանություն կանչեց և բարեկները այդ գործունեության համար տարեն ոստիկանություն, այսինքն կենտրոն բաժին, որտեղ ես էլ պատճառաբան, այսինքն բացատրություն եմ տվել, թե ինչի համար է դա եղել, և նաև ոստիկանի ինչ եմ ասում դա, քանի որ իշխանությունը երբ ուզում է, դա չի լինում, տեսեք, որ իշխանությունը որ ուզեցավ, ամսի 24-ին Ուկրաինայի անկախության օրը, ինչպես նաև ռազմական հատուկ օպերացիան սկսելու 6-ամսվա հետ կապակցությամբ, չէ՞ որ հակառուսական, նրանք ակցիային իրավունք իրականացնել։ Ու քաղաքապետարանն էլ թույլտվություն տվեց։ Քաղաքապետարանն էլ թույլտվություն էր տվել։ Եվ երբ պետք էր իշխանությունը կարողացա դրա դեմ նայել, երբ որ պետք չի, դա շարունակում էր ամիսներ շարունակ, 3-4 ամիսը շարունակում էր։ Եվ հիմա էլ, քանի որ դա իշխանության երկնիմի քաղաքականությունն է, քանի որ նրանք իրենց էությամբ եղել են հակառուս, հիմա փորձում են գտնել, ինչպես ասում են, վարել կոմպլիմենտար քաղաքականություն, որի արդյունքը մենք տեսնում ենք սա է, բայց ու սա ցավոք սրտի դեռևս էլի է շարունակվել, էլի ակտիվանալուին, այսօր էլ մի խումբ էլի դեսպանատան մոտ էին հավաքվում էին, էլ ինչ որ ակցիա պետք է իրականացվեր, և սա մենք պետք է բոլորս ռուսամետ ուժերով պետք է կարողանանք այդ ամեն ինչի դեմ դառնանք, քանի որ երբ որ Հայաստանի վիճակը ավելի կվատանա, եթե Ռուսաստանը այլևս չլինի այս տարածաշրջանում, այստեղից դուր գա, ինչ որ մնում է ԱՄՆ, Ֆրանսիա և այլն, դա հասկանալի է, նրանք նրանց ներկայությունը դեմ դա Թուրքիայի տեսքով, որ այսօր ցավոք սրտի արդեն այս պատերազմի արդյունքներով նաև տարածաշրջանում է, և դա գնալով ավելի է խորանալու, և ցավոք սրտի հայ ժողովրդին վիճակը դրանից չի լավանալու, և մենք ցավով եմ դա նշում, որ նման իրավիճակում, երբ որ արդեն բանակ կարելի է 4-5 ամիս ծառայել, կարելի է 24 միլիոն դրամով, արդեն բանվորակյուղացական բանակը, իհարկե ժամանակին բանվորակյուղացական բանակն էր, թե սպիտակգվարձականը լինել հաղթել, թե հայնական մեծ պատերազմը հաղթել, բայց ամեն դեպքում դա ոչ որ ասած դա կաշառքը օրինականացումն է, որ ծառայելուց պետք է ծառայել բոլորը, պետք է տարբերություն չլինի։ Այս գործընթացը կանգնեցնելու, կասեցնելու դեռ հույս կա, պարոն Ղազարյան, որովհետև տեսնում ենք, որ ընդդիմության տարբեր նախաձեռնություններն էլ, այսպես ասած, արդյունք չեն տալիս։ Դե, որովհետև իշխանությունը օգտվում է նախկին ներկայացեմ սպիտակից, մինչև այսօր էլ, և որովհետև երևում է նախկին իշխանությունները, նախկին իշխանության զգացումը հետևում կամ նախկին իշխանությունից դուրս եկած քաղաքական ուժերն են, որ մասնակցում են, դրա համար նրանք դա օգտագործում են, և ցավոք սրտի ժողովրդի համախմբում տեղի չի ունենում, իսկ համախմբում տեղի չի ունենում, դա էլ իշխանությանը նաև ձեռնտու է, նաև երկուսը գործանում է, լինելով մեծամասնություն, նաև ազգային ժողովում քաղաքական մեծամասնությունը որոշումներ է կայացնում և անցկացնում իրեն ինչ որ պետք է, իսկ իրենց պետք է, իրենց խմբակին պետք է, բայց դա ոչ ժողովրդին է պետք, առավելես ոչ էլ պետականությանն է պետք, միա պետականությանը վնասաբերում նման գործընթացը, գործելա ոչ է։ Օնլայն ռեժիմով մենք հետևում ենք, թե Արցախի, այսպես ասած, կտորները ինչպես են հերթով հանձնվում, Արցախի հետ կապված ի վերջո խաչ ենք քաշում, թե այն ամենայնիվ այնտեղ փրկելու հույսեր կան։ Դե, ուրեմն իշխանությունները ցավոք սրտի այսօրվա Հայաստանը և ինչպես նաև Արցախի իշխանությունները նույնպես, նրանք արդեն պարտվել են, և այդ պարտվական քաղաքականությունը շարունակվում է, երբ մենք ժամանակին, երբ որ ասում ենք պարտված ղեկավարը պետք է հեռանա, մենք այս նկատի ունենք, քանի որ կարողանալ բանակցություններ վարել, բանակցություններ վարել իր դիրքից, պարտվողի դիրքերից բանակցություն վարել միայն կորուստների վերելու, դա ոչ մի լավ բան, բանի և լավ տեղ չի վերելու։ Շնորհակալ եմ շատ։